Երկրի մեկ ток շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel 42-ամյա Ռուդիկ Արուշանյանը կնոջ եւ 6 զավակների հետ Արցախի Հանրապետությունից բռնի տեղահանվելուց հետո ժամանակավոր կացարան է գտել Արմավիր քաղաքում։ 2020 թվականից մինչեւ օրս Ռուդիկը չի կարողանում մոռանալ իր եւ ընտանիքի ապրած ցավն ու տեսածը։ Հիշողություններն անընդ մեջ այցելում եւ հանգիստ չեն տալիս ընտանիքի ոչ մի անդամի։ Ռուդիկի 2020 թվականից մինչև օրս ապրած ցավերի Արցախի Հանրապետությունում թողածի հիշողությունների եւ ներգայիս խնդիրների մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ծանոթ իրավիճակ, կիսաբաց լուսամուտներից ներս։ 2020 թվականի նոեմբերի 20-ը Ռուդիկի հիշողության մեջ դեռ երկար կմնա։ Այդ ու ոչ միայն դրա մասին մենք կխոսենք Ռուդիկ Արուշանյանի հետ, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք խնդրեմ։ Մարտունու շրջան, Վազգենաշեն գյուղ, 20-ից մինչև 20-ը։ Հենց այնտեղ եք ապրել դուք։ Հա, չէ, 3 տարի եմ դա։ Դեպքը երբ տեղի է ունեցել, այնտեղ է եղել ձեր ունը նկատի ունեմ։ Ինչ է տեղի ունեցել նոեմբերի 20-ին, որը դժվար է ջնջել հիշողություններից։ Նոեմբերի 20-ին, որ կռիվը բրձրա, 19-ին երեխեքը դեստեղ են եղել, երեխեք Հայաստանում են։ 19-ին եկել եմ ավտոբուսներով բերում էին Ստեփանակերտ։ Ահա։ Եկել եմ տարտուն 20-ին, այնպես ժամը 3-ի բանի կողմ ԱԲԴ էին քանում ենք։ Մտել եմ տուն, եկել եմ գյուղը կալոնան։ Կայնը 3-4-4։ Այս մտել եմ տները հանում եմ։ Բայց բան չեն անում, մեր ընդհանուր ասում եմ գնացի։ Ինչ է նշանակում բան չեն անում, բայց մտնում են տները։ Այսպես ասում է հելը, քերը ասում է բխաձի ռուսը։ Ռուս խաղապահների մասին եք խոսում հիմա դուք, թե ադրբեջանական զորքերի։ Ադրբեջանը։ Մտեր են տները 3-3-4-4, ասում է բխաձի, այսպես ավտոմատներով բան ու զենքերով։ Ռուսիկ, ինչ որ կերպ ձեր տեղի ինքնակառավարման մարմինները զգուշացրել էին այն մասին։ Չեն զգուշացրել, ոչ մի, ասել են չեն տալու։ Սովորական օր դուք ճաշում եք ձեր գյուղի յուրաքանչյուր բնակչի տուն 2-3-4 հոգով մտնում են ադրբեջանական զինվորներ եւ պահանջում են դուրս գալ տանից։ Դե մեջները բայց հայերեն խոսող եղել է։ Ասում են թե ուզում եք կարակ մնաք։ Ձեզ լավ կնայեն։ Էսի մարք աղավարի կապը են։ Ասի չէ։ Հետո երեքին հանի դուրս ավտո եղել։ Ուղակի կողի գյուղ Իրան քրեն հետևից դուրս եկա տնից։ Ես էլ ասեմ մտնեմ են երախոսում կամ վերկա եմ մտել եմ հետևից մեկը մտերա, ասեմ դե թուրքերն են խոսում, չգիտեմ ինչ էր ասում։ Գած քացով ձերս տես խփել։ Դե սուսը մարա գնաց։ Վերաբերմունքը ինչ կերպ էր, չգիտեմ։ Որտես գրուպի էին, բայց էտա խփելը մենակ էտա եղան։ Ահա։ Եվ որ ընտանիքը գնաց։ Ձեր այլ անելիքներն ընտեղ ի՞նչ է եղել, այսինքն դուք ինչի ընտանիքի հետ չհերազակ, ինչի էիք որոշել մնալ այնտեղ։ Ավտոյում առաջ տեղ չի եղել։ Համարացել եմ, դե որ մնացել եմ երեխոսում կավեցնեմ, գնամ երեխեքս կի լատիկի հետ շահակ, որ դուրս են եկել։ Մենք զրուցել ենք ձեր կնոջ հետ նաև, Թիկին Նունեի ապրածը այդ պահին նա մեզ պատմեց հերախոսազրույցի ընթացքում։ Եկեք լսենք դրան։
Մենք գյուղ ունենք, որ կռիվը սկսել է, արդեն որ ալված գրանչին իմ գյուղապետը հանել է մեզ, ավտոբուսը արկացել, հետո գնացել իմ պսանդին Արարատ, իմ տերքոտ ունեն գնացել։ Կռիվը պրծելը նոյեմբերի 19-ին մամուսինի զանգրել Արարատ գալու ընտանին, եկել ենք կեսօրին հաց ենք կերել, Okay, Matelenton. Մենք երեք նստած հաց կերանք, ցեղանը հավաքում էի, տենակ մտնում եմ, ոչ մեկը մեզ չեն ասել, որ փուլք են մտել են գյուղ։ Չէ, համազգեստորեն հանդուրը կաթողցեցին, դե իմացած մա թուրքերին։ Շատ վախացավ, երեխեքը սկսեն լացել, ասել մի վախացեք, ես գնում ենք, զորը մի քիչ սուս մնացի, գյուղը մի ավտո կար։ Այդ ավտոն ստեցին գացի կողքի գյուղ, մամուսինը ուզել է, որ տնից վերցնի, ձերք են սխալել, թե դի գետնի։ Միասիցից դուրս եկեք, դա մենք շոտ դուրս եկենք ավտոյի մերս նստեցինք, մամուսին ասել դու գնացիք, այս այս գալից է։ Ասեն, ասան դու է արի ատ մամի վախեցի, գնա տենամկայի մի պայուսակ շորը վերցնեմ վրա։ Չէ, չեն կրակում, պրոսո պիստալետը բանում Պահմանը վրա նա դուրս եկինք։ Օբշի պահելը մեզ վրա էլի, ինձ ամուսնու երեխոց վրա, երեխեքը։ Հիմա էլ վախենում է, մի սալյուտ եմ բաց թողնում, գիտեն թե կռիվը սկսել է, մտնում կարավացի տակ, համա վախենում ենք։ Թշնամու վայրագությունը թերևս մեզ դեռ շատ լսելի կլինի եւ ընդհանրապես չենք զարմանում, կարծես պատմության մեր լեզվով խոսող թշնամու, եկեք չմոռանանք այդ այո, այո, արտահայտությունը նկատեցիք, այո, եւ այն, որ մարդիկ, երբ որ ասում են, մեզ չխփեցին, մենակ ձեռքից խփեցի, մեզ չնեղացրեցին, պատկերացնու՞մ եք, մարդը սպառնալիքի մեջ ինչքան է իր պաշտպանական մեխանիզմը միացրել, որ ներկասումա, որ մեզ չնեղացրեցին, ընդամենը զենքի սպառնալիքով դուրս բերեցին, թե այդ զենքի սպառնալիքը իբրև տրավմա մեր հոգում ինչքան կապրի ձեր երեխաների մեջ, որոնք ամեն աղմուկից վեր են թռնում, դա դեռ միգուցե մի քանի դար մեր մեջ պատտվի, որտեվ 6 երեխա, 6-ի կյանքում, 6-ի ամեն մեկի պատմությանը մենք տարիներ հետո ականատես ենք լինելու ցավոք սրտի, թե այդ մի զենքի դրվակը ինչ ազդեցություն է ունեցել։ Այո, եւ այդ նույն 20 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին այդ ձև, այդ կերպ նաեւ խծաբերդ բոլորս հիշում ենք, ինչպես որ թուրքը ոտք չեր դրել, սակայն այդ ձևով խծաբերդն էլ դատարկվեց։ Եվ 60 քանի գերի ունեցանք, 62, եթե չեմ սխալվում, գերի ունեցանք։ Պատերազմի ընթացքում ինչ իրավիճակ է եղել գյուղում։ Պատերազմը բան ժամ գյուղ այդ 20 թվականի գյուղի մեջ են ըղփում։ Ահա։ Մեր անձամբ ես մնալես տունը չի կպել, բայց գողի տները բան կպել եմ, քանի դուք պատերազմի մասնակից եղել եք։ Ես մի 4-5 օր մասնակցել եմ, հետո եկել են ասել բազմա երեխա տարես դու գնա տուն, հետո վազ գնաշ են այդ գյուղի տակ բանը սենց փախում էին։ Այսինքն գյուղը չեք լքել։ Չէ, չեմ լքել։ Դիրքերում չեք եղել, մարտական գործողությունների չեք մասնակցել։ 4-5 օր եմ մնացել այդ բանը մարտունա տակը, հետո եկել են 5 երեխա տար, 6 երեխա տար, հաներ եկել են գյուղի մեջ ենք եղել էլ այդ զենքերով բանով։ Ես պարզապես վախենում եմ, թե ինչ բացահայտումներ մենք կարող ենք անել, որովհետև 20 թվից անցել առնվազն 3.5 տարի, բայց մենք դերևս մանրամասներ ենք լսում, բացահայտումներ ենք անում եւ պատմությունը դերևս այս կետում կանգ չի առել։ Էլ ինչ կարող ենք բացահայտել եւ էլ քանի երեխա վախից պետք է մահճակալի տակ թաքնվի, ինչու մենք չենք կարող ամբողջ ինֆորմացիան միանգամից մի պատկերով տեսնել, որովհետև անընդհատ անսպասելի անակնկալ նոր դրվակներ ենք լսում։ Պետք է Թորոսյան, մարդկանց համարձակություն է պետք վերապրել, հետո դրա մասին պատմել նաև, հասկանում եք։ Իրավ, եւ եթե այս հարթակը չլինի, երևի մենք այդ անկեղծությանը չենք արժանանա, երևի պետք է նաև շնորհակալություն հայտնել ձեր այստեղ գտնվելու եւ այդ մանրամասները բարձրացնելու համար, այլապես մենք անտեղյակության մեջ գուցե փոքրինչ բախտավոր կմնանք, որտեղ մեզ թվում է ամեն ինչ այդ պահին վերջացելը, բայց ոչինչ չի վերջացել։ Անընդհատ, անընդհատ արհավիրքների նոր պարկեր ենք բացում։ Եվ ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Ինչ որ մեկիդ օրը սկսվում է առանց այդ հարցով, կամ օրվա ընթացքում գոնե մի դրվակ կա, որտեղ խոսքը հենց դրա մասին կամ դրա հետևանքների չէ։ Մենք այդքան երջանիկ չենք եւ ապրում ենք, այո, այդ մտորումների, այդ բերի տակ, թե ինչ եղավ եւ դեռ ինչ է սպասում, որտեղ ամեն օրը մի ծանր անակնկալով ոչ հաճելի սկսվում է։ Առավել եւս առիթից օգտվելով ուզում եմ հնչեցնել, որ շատ շատ շնորհակալ եմ
կիսաբաց լուսամուտների ողջ ազնակազմին շնորհակալությունս իմ հատկապես ձեզ, պարոն Նուրադյան, որովհետև այստեղ, այս տաղավարում ինչքան ժամանակ է արդեն մենք կերտում ենք մեր նորագույն պատմությունը Հայաստանի և լսելի ենք դարձնում մեծ լսարանին իրոք ինչ է կատարվել այս դաժան երկրորդ եղերնի ժամանակ, երբ թշնամին ենտեղ պատմամշակութային կոթողները ջնջում, իսպար վերացնելով հայոց ներկայությունը այդ հողի վրա, մենք էստեղ նոր պատմություն ենք կերտում, ուզենք թե չուզենք, և այս բոլոր նյութերը, որ այս կիսաբաց լուսամուտների տաղավարում աշխարի, աչքի, առաջ։ Եվ այս բոլոր նյութերը ես ենթադրում եմ և հավատով եմ լծված, վաղ թե ուշ նրանք կդառնան պատմություն, օֆիցիալ, այստեղի լսած մեր բոլոր նյութերը, երբ մարդիկ լսելի են լինում այս տաղավարում, երբ մարդիկ տարբեր դռներ են թակում և այդ դռները չեն բացվում, այստեղ նրանք լսելի են, և այս նյութերը դառնալու է նաև արվեստի նյութ, ֆիլմեր կնկարվեն, պատմությունը սա պետք է հիշի։ Շնորհակալ եմ իհարկե գնահատականի համար, բայց այդ վերաբերում է մեր մասնագիտության պարզապես հավատարիմ լինելու, ես այդ շնորհակալությունը ձեր կփոխանցեմ մարդկանց, ովքեր 20 թվականից հետո և մինչև դա եղել են այս տաղավարում, իդեմս Ռուզիկի և նրա նման մարդկանց, ովքեր այդ պատմությունները լսելի են դարձնում, առաջին խոսքով հանրությանը ճշմարտությունն են պատմում, իսկ հանրությունն արդեն թող օգտագործի այդ ինֆորմացիան ինչպես ուզում է, կամ պարզապես ականջների կողքով անցկացնի։ Ռուզիկ, դրանից հետո ուր է տեղափոխվում ձեր ընտանիքը այս դեպքից անց։ Տեղափոխվել եմ, առաջ են 20-ի, որ գնացել եմ Նորշեն, բաժանալս դեղ էր մնում, իրանց տուն երկու օր մնացել եմ, հետո զանգել եմ Աշանի գյուղապետին, դա ասել եմ, տուն եմ էլի ուզում, ոչ բազգինաշենից եմ եկել, ասել արի տամ, վարձով տուն են տվել։ Իսկ որտեղից վստահությունը, որ նույն պատմությունը ժամանակ անց կամ գուցե հաջորդ օրը չէր կրկնվելու այդ գյուղում։ Չեմ չգիտեի։ Կրկին ռիսկի էի գնում։ Հա, գնացել եմ, դե տուն են տվել վարձով, պետությունն է տալիս վարձով, 60,000 փող է տալիս։ Հետո երկու տարի տենց վարձով մնացի, ինձ նոր բանը պետությունը տուն ա տվել, դա մեզ տուն ա տվել, երկու հարկանի սեփական։ Տուն ա տվել, դե ես էլ գնում էի աշխարազորային էի մտել, գնում էի պոստեր գալիս։ Այդ դեպքում չէր խանգարում երեխաների քանակի առկայությունը, աշխարազոր ընդունեցին։ Ինչ? Աշխարազորում չէին ասում, որ վեց երեխա ունեք, դու մի վարձացի դիրքեր եմ, այնտեսեք պատերազմի ժամանակ։ Չէ, այս 20 որ բանը ես Հայաստանցից որ բեր են, ստե մնացին է Ղարաբաղից, արդեն 62 տարեկան էլ այմ հետ կայնում, 63 էլ ակայն էր, 17 տարեկան էր, չափորոշիչներն են փոխվել, 17 տարեկան էր ակայն, որ արա բանա գնացած չէ, ենքան որ լրանը էր, մարջ բանը, պոստը, պոստի դիրքերում կանգնողների քանակ լրացնեն ուղակի, ասկանալի արդեն, 63 տարեկան էր, 17 տարեկան էր, սերս վերջ կրոշ, 17 տարեկան շրջափակման մեջ էր, ես ճիշտ հասկացա, որ նոյեմբերի 20-ի այդ դեպքից հետո դուք ոչինչ չեք կարողացել ձեզ հետ վերցնել։ Չէ, ոչինչ չեմ վերցրել։ Սկսած փաստաթղթերից։ Փաստաթղթերը չգիտեմ, կեսը վերցրել են, կեսն էլ մատունի են վարչակազմում են սարքել։ Չէ, չեմ վերցրել, հաց էին ուտում, թե արդեն կերել եք հավաքում էր, եկել եմ մտել տուն։ Այդտեղ բանանից ես իջել եմ, այմի գրուպը մոբիլիզացել է 19-ին, այդտեղ կռիվը սկսել է, երեխեքը գնացել եմ մանկապարտեզի դպրոցից բերել տուն, ես գնաց։ Աշանի վերջին ղեկավարի հետ մեր ստեղծագործական թիմի անդամները ևս զրույց են ունեցել, եկեք լսենք, թե ինչպես է իրավիճակը նկարագրել Արմեն Բալասանյանը։
20 թվականի պատերազմից հետո նոյեմբերի 9-ը պայմանագիր որ կնքել են, Պազգենաշենը 20 թվականին հանձնվեց ադրբեջանցիներից։ Ինքը տեղից տեղափոխվեց Աշան համայնքում վերաբնակեցին։ Մասնակցել է տարբեր պաշտպանական գործերի, հարթապահություն արել, սոցիալապես անապահով ընտանիքա եղել, ամեն ծրագրից փորձել ենք աջակցել, օգտվալա, վերջում էլ պետական ծրագրերի շրջանակում տան հարցն ենք լուծում տվել։ Վերջի պատերազմի ընթացքում արդեն ինքը ընդգրկված աշխարհազորային շարքերը, այդ պահին գիշերային հերթապահություն է տանում վարչական տարածքում, բայց առավոտից հենց որ սկսեց պատերազմը, իրենց վաշտով գնացին օգնության մեր տղաներին։ Դրանից հետո ավտո են տրամադրել, ընտանիքը ապահով տեղահանվել է Հայաստանի Հանրապետություն։ Դուք որտեղ եք եղել, երբ որ սկսվել է 23 թվականի պատերազմը, սեպտեմբերյան այդ հայտնի դեպքերը։ Գյուղում էի։ Ահա։ Գնացել եմ, որ սկսել են խփել, գյուղի մեջ չեն խփել, կողերն են խփում, դասին կռիվը սկսել են նորից։ Գնաց երեխեքը մանկապարտեզից բերի, մի քիչ հեռու էր, իմար տունից հեռու էր։ Երեխեքին բերի տուն, ասի դե գնանք հարևանները, բանի պատվանները մտնենք, մինչև տենակ ինչ են։ Դե իմ ձենք սլավշեր մեր ձենք հայաղեր, ես պիտի գնայի։ Գնաց հրեմ, դե ոչ ում, բայց մերոնց հանել եք, հելի, ոչ մի զող չեք տվել, շուտ են գնացել։ Իսկ որ ասում եք ամեն ինչ ինչ տեղի էր ունենում գյուղում չէր, բայց գյուղի շրջակայքում էր, հա՞։ Հա, գյուղի տակ։ Ինչ էր տեղի ունենում գյուղի շրջակայքում։ Հա, չգիտեմ, խփում են, ես նայած եմ խփում։ Խփում են գյուղի կողերը, են ոսկեչը, են ծերեստանցի բան սահ փշրում են։ Տեսեք, նախ իմ մոտ մի վերլուծություն է, մենք ոչ պաշտպանվում ենք և թշնամու կողմից յուրաքանչյուր դրված հերթական պահանջը պարտավորվում ենք կատարելու։ Եվ այդ թվում նաև ներկայիս դիրքորոշումը կառավարության, եթե չենք ուզում նոր պատերազմ, արդեն հայաստանյան սահմաններին է խոսքը վերաբերում, պարտավոր ենք կրկին տալու։ Դուք ընդունելի եք համարում ես տարբերակը։ Մեկ պատերազմին է չլինի հանձնելու, որտեղ հանձնելու լինի հանձնելու։ Ինչ ուզում ես, մեր ես չգիտեի, որ Ղարաբաղը բռնելու է։ Ինչու եք այդպես կարծում։ Դու չգիտեի էլի, որ Ղարաբաղը կարող է։ Երևի որովհետև արդեն մենք հետապացույցները բավականին ունենք, որ Արցախ հանձնեցին, այդպիսի գյուղեր հանձնեցին առանց պատերազմի, Խծաբերդ հանձնեցին եւ այլ, եւ այսպիսի շարաններ շատ։ Ոչ միանշանակ, ոչ մեկս էլ համաձայն չեք մահկամ ազատություն, ավելի ճիշտը, կամ ուղղակի սկուտեղի վրա մայրի կուկվի նման աղվեսը կգա, ծառը կտրի, մենք էլ կտանք ուները։ Իսկ որտեղ է երևում, որ մենք համաձայն չենք։ Դե ես կարծում եմ, որ գիտակից մասան, գիտակից ժողովրդը կհասկանա, որ ոչ, տենց չի լինում, որպես հողերը ուղղակի տանք։ Ես հասկանում եմ տիկին Հովսեփյանի հարցը այսպես, եթե հասկանում ենք, ապա քայլերը ձեռնարկվող որոնք են, եթե սխալ մեկնաբանեցի ձեզ տիկին Հովսեփյան, ներեղություն կնքնաշոտ կեքին։ Ոչ, դուք միանգամայն ճիշտ եք, որովհետև առ երևույթ կարծես թե դա իմ տպավորությունն է, գուցե շատերը չունեն այդ տպավորությունը, բայց առ երևույթ այնպիսի տպավորություն, որ կարծեք ոչինչ չկա շուրջը և ամեն ինչ շատ լավ է։ Այնուամենայնիվ ինձ թվում է, մենք մի փոքր ավելի պատասխանատու պետք է մոտենանք այս պահին և ամեն առանձին անգամ հասկանանք, թե ինչու է զրույցը գնում այս տարածքի մասին և ոչ մյուսի, և հասկանանք արդյոք այս պրոցեսը կանգ է առնելու երբևէ։ Ես այսօր առաջին անգամ անհրաժեշտություն զգացի մեր կոլեգաներից մեկի հետ խոսելու, պատմությունը այն մասով ուսումնասիրեմ, որը տարածքներին և սահմաններին ա վերաբերվում, որովհետև ես պարզապես չեմ հասկանում, թե սա խաղ է, թե սա պահանջ է, քմահաճություն ա, ժողովրդին և հայրենիքի ինչ-որ մի անկյուն մի փակուղի մտցնելու հարց է, բայց ես տեսնում եմ հարցեր, որոնց պատմության տեսակետից ինքս պատասխաններ չունեմ։ Մեր չհամաձայնելը կլինի քաջատեղյակ լինել և մասնակցություն ունենալ։ Միայն այդ ձևով մենք կարող ենք չհամաձայնել։ Առաջինը լինել քաջատեղյակ, ինչ է կատարվում և ընդ որում հեռվից գանք մինչև այդ կետը և մասնակցություն ունենանք։ Ձեր նշած պատասխանը, ու պատասխանին շատ բաներ պետք է անենք, ցավոք սրտի, պարոն Մուրադյանը, մի այսպիսի արտահայտություն չգիտեմ, ցավոք սրտի ասեմ, թե ինչպես, բայց մինչև մեր լեզվով խոսող թշնամիներից չազատվենք, ես դա միայն ադրբեջանցիների հետ չեմ, որոնք խոսում են մեր լեզվով, ինձ համար թշնամիա ցանկացած մարդ, որը թշնամական վերաբերմունք ունի իմ երկրի, իմ ժողովրդի, իմ հայրենակցի հանդեպ, այո, չպետք է առանձնացնենք,
թե որտեղից է մարդ եկել եւ այլն։ Այո, նա մեր հայրենակիցն է։ Մինչեւ այդ սուբորդինացիաները չջնջվի մեր միջից, մինչեւ մենք ինքներս մեր մեջ իրար հանդեպ թշնամական վերաբերմունք չվերացնենք, կարծում եմ ամեն առաջին ուղղությամբ ինքներս մեզ թշնամի դառնում։ Մենք չենք ոչ չենք ուզում տեղյակ լինենք։ Այդ հենց пассивությունը չի մեր դեմ կանգնած, որ հիմա 20 թվից անցել այսքան ժամանակ, մենք նոր ենք իմանում, թե ինչպիսի դեպքեր են լինում, եւ ինչի է մեր աչքերը կապած։ Ինչու այդ կապը չեն կարող հանել։ Այս պահին եկեք փորձագետներին հարցը ուղենք։ Ոչ пассив, այլ ակտիվ, ի՞նչ գործողություններ են կարող իրավիճակը փրկելու համար։ Ինչ մասին է, որ մենք պետք է հիմքից հասկանանք։ Մեր ակտիվ գործողությունները, որ գոնե երեխաների հոգեվիճակը շրջափակման ժամանակ ներկայացրեցինք միջազգային հանրությանը, նրանք մեր կողքը դրեցին Ուկրաինայի պատերազմը, որ պատերազմ է ամենուրեք։ Հանդիպեցինք քարլռության, ոչ մի բոլոր ամսագրերում մեր ոլորտի տպագրվում են պատերազմի վնասակար հետևանքները, բայց օրինակը վերցվում է միայն Ուկրաինան։ Մենք էլ ինչպես գոռանք, որ ուշադրություն գրավենք։ Մենք պետք է մի բան հասկանանք, քանի դեռ մենք չենք հասկացել, որ մենք մեկս մյուսին ձերք մեկնելով եւ մեկս մյուսի ձերքը բռնելով պետք է մեր հարցը լուծենք, աշխարհը դա չի հասկանում, արդյունքի է տվել, որտեւ եթե հակապասիվ այստեղից կոչ են քնչեսնում, դա պետք է բանաձև ունենա։ Մեզանից որևէ մեկը, եթե ինչ որ արդյունքի է հասել, թող ասի եւ մենք շփթայաբար կգանք։ Միայն տարապանքը խնդիր չի լուծելու։ Երևի հիմա անհասկանալի կլինի, այսօր դուք գիտեք, որ մենք ունենք Արցախի հետ կապված կոնկրետ հիվանդություն։ Ես պարզապես, քանի որ իմ համար շատ մոտ մարդու հետ է կատարվում, չեմ ուզում բացահայտեմ, բայց այսօր մենք ունենք արդեն կոնկրետ հիվանդագին արցախյան սինդրոմ, երբ որ մարդը արցախի համար այնպես է տարապում, որ բժիշկներ ասում են ֆսիխոգեն է, այսինքն ամեն անգամ, երբ որ այս հարցի հետ առնչվում է, ֆսիխոգեն է։ Հիվանդությունը 15 թվականից հետո ունենք շատ նման համախտանիշներ։ Մենք կարող ենք անընդմեջ խոսել, ինչպես ինչ անել, այո, չխոսենք, ինչ անել։ Ես եւ բոլորն են խոսում, տպավորություն է դրսում էլ, այդ ցույցերի ժամանակ էլ, ով միկրոֆոն է տեսնում, հարցակում է կատարում միկրոֆոնի վրա։ Հարգելիներս, միջև պատժելություն արարքի համար, հանցանքի համար չլինի, մենք առաջ չենք կարող գնալ։ Որ մեկն է պատժվել, եւ մենք մեկը լինենք։ Ներողություն։ Առավել եւս։ Պատժող մեկը դուք կլինեք։ Ինչպես։ Այդ պատժող մեկը դուք կլինեք։ Պատժի ձևը որոշենք։ Պատժի ձևը, այո, պատժի ձևը։ Որոշեք նաեւ ու մենք պատժելու։ Մի պատժեք դուք, նրանք պատժված են արդեն, առանց պատիժ կրելու։ Առանց պատիժ կրելու պատժված են նրանք։ Նույն պաթոսն է, նույն պաթոսն է։ Ամեն դեպքում իմ ասած, շատիր լսում եմ ձեզ, իմ համար իրավիճակը քաղաքական չէ, որքան էլ որ դուք կամ ձեր խոսքը կընկալվի քաղաքական, կվերլուծվի քաղաքական։ Այո, եթե ուզում եք ավելի պարզ մեր իրավիճակը հասկանանք, այստեղ նստածներից քանիսն է համաձայն վաղը եւ այդ պատերազմը սկսվի եւ մենք գնանք կռվենք։ Ով համաձայն, այո, թող ձեր բարձրացնեն։ Ես համաձայն եմ, պարոն Մերաբյան, որովհետև եթե չես պատերազմ չես հարթ, դա էլ ձեր հարցի պատասխանը։ Ներսում մեր պատերազմը չավարտեք մեր սահմաններում։ Ես չասեցի միայն արտաքին թշնամու հետ, ցանկացած թշնամու հետ։ Լուծումը որնա, լուծումը պատերազմն է։ Թշնամությունը էստեղ է սկսվում։ Այո։ Ամեն դեպքում այդ նույն ներսում յուրաքանչյուր ընտանիքի պատերազմը, եթե մենք չտեսնենք ընդհանուր պատերազմին, ցավոք սրտի նայելուց ոչինչ չենք տեսնելու, ու այսօր չմոռանանք, որ մենք խոսում ենք Ռուզիկի ու նրա ընտանիքի պատերազմից, իդեպ դա կշարունակենք դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Beauty Fabric Նորվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric
Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վարիխների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ծանոթ իրավիճակում հերթական անգամ նույն ընտանիքը, նույն պատմությամբ ու ցավոք սրտի, նաև նույն հետևանքով։ Այսօր 6 երեխաների հայր պան Ռուդիկն է Արցախի հանրապետությունից մեր տաղավարում։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս ընտանիքին, ապա հիշեք ծանոթ միջոցները։ Մեր պաշտոնական կայքը նախ եւ առաջ, որտեղ ծանոթանալով պատմություններին դուք հնարավորություն ունեք անձամբ որոշում կայացնելու, անվանական նվիրատվություն անելու, վստահ լինելով, որ ձեր ուղարկած յուրաքանչյուր լուման ծառայ լու է նպատակին։ Կամ այլ տեսակ օգտություններ ցույց տալու համար դուք հնարավորություն ունեք զանգահարելու մեր խմբագրություն +374 934 93 17 17։ Մենք հասանելի ենք Viber, WhatsApp եւ Telegram հավելվածներում։ Ռուդիկ, վերադառնամ 2023 թվականին, սեպտեմբերի իրադարձություններին կրկին։ Դուք որտեղ եք եղել, ինչ էր կատարվում։ Մեզ համար շատ կարևոր է առաջին դեմքով հասկանալը, լսելը նաև ձեզնից առաջնագծում դեր ունեցածը։ Այդ 19 տանն էի ես, որ սկսել են խփելը սնայադու բանով։ Դուք եմ եկել գնացել գյուղապետարան, համակրիվը սկսել է։ Այդ հեք ընդդեղից վազելով եկել եմ տուն, ասել եմ կգնանք հարևանների մոտ, պատվա բան չվախենակ։ Ես գնում եմ տենա։ Ճիշտ է, գյուղապետը ասել է, որ գնացել եմ, որ զենք ստանամ, ասել է, մի գնա դու բանը, դու մնա տանը։ Ասել եմ, չէ, մենակ իմ զենքս ես եմ օգտագործում։ Բան զենքն է, մեծ է եղել։ Ինձ զենքի մասն էր խոսքը։ Պեկայա, բրի մոտ։ Գնացել եմ հետներն դե ոչխարի սուր էր, արդեն մտել եմ պոստով, կարել մերոնք է պոստում էին։ Իսկ առաջնագծից ստանում էիք ինֆորմացիան, նրանք ձեզ օգնության էին կանչում, հակառակն ասում էին, այլ քայլեր ձեռնարկել։ Հա, մի կես ժամ կապ եղել էլի ռացիով։ Ահա։ Իրանց հետ, իրանց որ նստելա, էլ կապ չունեցին։ Բայց չէ թողացել մտնեն, այսպես կողերը ուզեցել են մտնել, մերոնց վեկալ են, չեք թողացել։ Գիտեք, բանը կրակ դեմը պահել, իրանք էլ այսպես փոքր կանալ եղել։ Կանալի մեջ շով դուրս են եկել, զորո փրկվել են։ Ներեցեք իհարկե, էլի, բայց հիմա ձեր պատմածը որ գյուղի մասին է, կարելի է հստակեցնենք։ Աշան։ Գիտեք ինչն է զարմանալի, հարգելիներս, որ 21-րդ դարում, որ տեխնիկան ավելի շատ է զարգացած, քան 90-ականներին, եւ Ռուդիկը ասում է, որ կապը նստելա։ Նույնիսկ 90-ականներին, ես 90-ականների մասնակից եմ պատերազմի, Շուշայի ազատագրման մասնակից եմ։ Նույնիսկ 90-ականների ստոպյատ կեքը, որը մեջքների ներդրված, ակումուլատորը չեր նստում։ Խոսքը ինչի մասին է։ Պատերազմ է գնում ու շուրջ բոլորը ազերիններ, եւ արդեն բավականին երկար տարի, 3 տարի ու կապը նստելա։ Սրա պատասխանատուներին եմ էլի ուզում իմանամ, որ կամ կարում են քնեն գոնե, կամ կարում են այսքան երեխեքի գլուխ են կերել։ Արմեն Ստեփանյանը ձեր ծառայակից ընկերներից մեկն էլ է մեզ հետ զրույց ունեցել, եկեք լսենք նաև նրան։ Ձեր մեջ եղել, ոչինչը մեր գյուղում ամրացել մի երկար ժամանակ, հետո ոչմ էլ պատերազմի օր արդեն ոչմ պատերազմ սկսել է, ես դիքավակն եմ եղել տեղ, մեր գյուղացիք եմ եղել, աշխարհազորի ոչմ մարդկանց օրել տղակը։ Հետ օրը արդեն ու կռիվը սկսել է, մի երկու ժամ ու կես ոչմ էլ, բոյի գնացել է դիքի վրա, տեղ արդեն ոչ մեկը չի կարացել մոտիկան, մեր գյուղից են եկել տղեկը, Ռուդիկը իրաց հետ, մեկը հերես ա եղել, ոչմ մեր շատ
յուղիս տղեկերեք է մի 10 հոգի։ Ռուջիկները իրենց հետ կոնկրետ ոգնել են, որ շումսաղին սաղ-սաղամատ հանել եք բոշտիս դիրքից սատրեքին, դենց հերոսական բանը կոչմը դվել եք ռուզիկիտ։ Հիկնել բանա եղել էլ, պլիմոչկա եղել, ասեք ինքը ոչ մեծ ենքնել, ոչ մի զենքալի ասեք ու իրա զենքով ոչում, ավելի շատ գործողությունա կարացելանի մատազմածածներին, քան թե ասեք մածածներին, լի։ Ուզում ասեք իրա զենքը ասեք ավելի հզորա ասեք, որ կոնկրետ կարմալի ասեք հերվից կարացելա ավելի շատ բանով օգնի մեզ, որ մենք էլ ճանապարհով ելնենք արդեն։ Իվերջո այդ դիրքը, որտեղ որ դուք կցված եք եղել, հա, հանձնվել է, գրավել են, ինչ է եղել։ Դե խփել են, բրեն դաժը տրակցրել, հենց առաջ սնարյադու։ Ահա։ Մերոնք է խրամատում էին, արևերը դուրս ունեին։ Խփել են, բրեն դաժը տրակցրել, հեռախոսը կապեն, դես կապել ա եղել։ Հենելա կտրվել, իրա մոտ ռացիոնալա կտրվել։ Ուզեցել են փռան շրջափակեն, այն կողից մենք արդեն հասել ենք, էլի։ Հրճեք թողացել։ Դե նրան բաղ կար։ Այն նրան բաղը դուրս են եկել, շատ էլ են մոտիկ էլ, ես իմին 200 մետր արդեն մեզան, մենք արդեն այդ կամ մոտիկացել էին։ Այսինքն ձեր ծառայքից ընկերներին ոնց հասկացա Արմենի խոսքից, ձեր զենքն է կոնկրետ։ Դե հա։ Փրկել։ Դե որ նրան բաղը դուրս են եկել, ես դե արդեն սենց չի պետք էր ուղի բռնես, այնքան շատ են եղել, աչքերս փակել եմ սենց հայ, մինչև որ դրանք ինչ են, այնքան շատ են, ասում են գետինը սևացել է, որ դուրս են եկել։ Իսկ աչքերը բացելուց հետո հասկացաք ձեր զենքը քանի թշնամուկյանք է։ Դե տեսել եմ, հետո որ բինոկուլով նայել ենք, տեսել ենք, քաշ են տալիս, չգիտեմ, իրանք զոհին չեն թողում, դե սրազու էլ չեն վախում, քաշում են տանում։ Տեսել եք էլ, հա, քաշ են տվել, նադը չէ, չէ, մեր դիրքում մին 300-400 հոգի կտորվել են, 100%։ Դուք վստահ եք այդ թվի մեջ, որովհետև եթե չեմ սխալվում, դա պաշտոնականով ընդհանուր թիվն է նույնիսկ, ընդհանուրին մոտ թիվ եք դուք ասում։ Հա, դա շատ են եղել, չգիտեմ, մոտավորապես եմ ասում, բայց շատ 200 նադ է եղել իրան ձողը։ Հա դե իրանք մեր նման 2-2-3-3 չեն են գալիս։ Ցածմ է, ոչխարի բան է, էլի սենց։ Բայց մեկ էս թե, էլի ես հաղորդումը լսել եմ, էլի ասում եմ, որ խփում ես դեղը խփած գալիս են։ Դենց նադը տենց չի պատահել, որ խփես պետի են գնի։ Ձեր դեպքում յուրականչուր փամփուշտ ծառայել է, ոնց հասկանալու եք։ Եթե, չգիտեմ, վրա որ տենց չեմ տեսել էլի գա։ Տեսել եմ վիրավորված մոտը քաշելով փախչում է, հետել եմ տեսել։ Դուք հասկանում եք, որ ձեր յուրաքանչյուր բառը մենք լրության մեջ ենք փորձում լսել, որովհետև մեզ համար շատ կարևոր է այդ ինֆորմացիան, մենք ինֆորմացիոն տեղեկատվական սովի մեջ ենք, և եթե դուք ասում եք, որ դուք ես տաղավարում տարբեր բաներ եք լսել, հա, հեռուստատեսությամբ, մենք էլ այդ ձեզ հետ հավասար նույն կերպ առաջին անգամ ենք լսել, ու ձեր ասացն էլ գումարվելու է այդ շարքին, որ ինչ որ մի առումով, ինչ որ մի բան ձեզանից առաջին անգամ ենք լսում։ Տենց գա, էլի գա, բայց դե չի պատահել։ Զենքի տեսակն էլ կապ ունի, ՊԿ-ով զրահատեխնիկայի դեմ էլ են գնում։ Ավտոմատները, հավայի բաները։ Դժվար թե ՊԿ-ի փամփուշտից ինչ որ մեկը կարողանա դրանից հետո ինչ որ, այո, ինչ որ։ Լավ, այս դեպքերը ձեզ ինչ որ մի կերպ, չգիտեմ, տանում էին են մտքին, որ իրավիճակը զարգանալու է այն կերպ, ինչ կերպ արդեն մենք գիտենք, որ եղավ, թե սա հերթական պարզապես… Առավոտը, որ արդեն դա դադարել է կռիվը, արդեն դա հավաքված, որ ուզում ենք մի սմենը գա, մենք իջնենք հացբան վերկար, ենք հացը չեք վերկար, զան գրեն ասում է, զենքը թողենք, իրանց դուք երիք, բրծավ ասում է, Ղարաբաղը հանձնած է, թողեք իր չեք պատրաստվեք, որ գնում ենք Հայաստան։ Ու Արշանից դուք հենց այդ կերպ եք հեռացել, այսինքն հոգում իմանալով, որ ոչ միայն Արշանից եք հեռանում, այլ նաև ամբողջ Արցախից։ Ես մինչև հիմա չեմ հավատում, ասում կարողա գնանք, հույս ունեմ, որ կարողա գնամ։ Փաստ է, Ռուզիկ, դուք նստած եք հիմա բազմոցին, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, որքան էլ ներսում չհավատակ, մենք բոլորս կարող ենք այդ անհավատությամբ մեզ մխիթարել, բայց փաստը էդ է, որ մենք… Ես ժամանակավոր եմ եկ էստեղ, կարողա գնամ, չ
չգիտեմ։ Դա հույսն է։ Հա, ուզում եմ գնալ։ Էսի։ Հույս ունեմ, որ գնալու եմ։ Իրականում ենք բոլորս ենք ուզում գնանք։ Ճիշտ ասել է մեր հայրենիքը, բայց այն ամենայնիվ մեր ծննդավայրը, մեր հայրենիքը Արցախն է։ Առաջի եղերնի ժամանակ էլ գնացին։ Բոլորը հույս ունեին, որ պիտի վերադառնան։ Ինչ ստացվեց։ Վերջ։ Ես ուրախ եմ, որ դուք հույս ունեք, որ պետք է գնաք։ Ես համա թույլ տվեք, չհամակերպվել, որ վերջ։ Ոչ, վերջ չի, սա վերջը չի։ Ես դեռ կլինի ռևանշ, դեռ կծնվեն շատ հերոսներ։ Դեռ կլինի Արցախը ազատ։ Չեմ հավատում, որ կլինի վերջն ասա։ Գիտեք, ռուսը կասեր սլատկու լոշ։ Գորկու պրավդու նի խաչիցի զնաց։ Սլատկա լոշ приятно слушать. Դուք նույնը կարող եք հայերենով ասել, ես հասկանում եմ, կարող եք նույնը անգլերենով ասել։ Երեք լեզուն հասկացա։ Չեք ուզում։ Դուք ուզում եք քաղցր սուտը։ Ես մենք ինձ էլ ա վերաբերում դա։ Բոլորս ես ճշմարտություն եմ ուզում եւ միևնույն ժամանակ այդ ճշմարտության մեջ չեմ ուզում առավոտից երեկո խոսել քաղաքականությամբ, մոռանալով մարդկանց, ովքեր ունեն օգնության կարիք։ Կամ ովքեր ունեն այդ կարիքը, իմ կարիքը, գուցե ձեր կարիքը, ավելի շատ, քան մեր քաղաքականության մասին վերլուծությունները, այստեղից այնտեղից լսելով, այստեղից այնտեղից եզրակացություններ անելով։ Ձեր խոսքի մեջ, որ ասիք, գուցե մենք բոլորս միասին քաղաքականությամբ չզբաղվենք, պետք է անամենայնիվ ինձ չզրկեմ այդ հաճույքից, դիտեմ Պերդ Զեյթունցյանի արշակ երկրորդի մեջ, երբ որ ասում է, պիտի այս երկիրը երկիր դառնա, որ մարդիկ շարք կանգնեն, մեկը մյուսի ծոծրակին նայեն, թե յուրաքանչյուրին պետք է թվա, որ այս երկին ինքը ավելի լավ պիտի կառավարի։ Այո, մենք ունենք հնարավորություն օգնել այս ընտանիքներին։ Այո, մենք տեսնում ենք այն բոլոր սխալները, որոնք մեզ թվում է, որ մենք չենք անի եւ սխալներ ինչ խոսք կա, բայց իհարկե պետք է սկսենք նրանից, ինչ որ մենք հիմա կարող ենք անել եւ դա առաջին հերթին երեխան երի մասին մտածելն է, որտեվ 100,000 անգամ ասել ենք, երեխաների շահը գերակա է, ցավոք սրտի հենց քաղաքականությունն է երբեմն փչացնում երեխաների կյանքը։ Աշան գյուղում Ռուդիկենց հարևանությամբ ապրող մարդկանցից մեկը մեզ է զրույց է ունեցել, Անի Գրիգորյանը պատմել է իրավիճակից եւ ընտանիքից մեզ։ Երբ մենք կանչել եմ 20 տարի հետո, ընկերած է լավ, ոնց են ասում, սիրտը պատրաստ հավի տաքես, են իրան մի ամեն մի բանելուց մեր սաղին օգնած լինի, երեխոսը հետ էլ է շատ լավ, վաղթը վաղթին շորերը փոխել, հարցարքել, ես իմ ամեն ինչը նորմալ է, ու երբ ես շուշուտ է էլ իրը տունը մտնում, ու երբ էլ մտնում է շատ մաքուր, տեղը տեղին, դեռ պատան չեմ տեսել էլ իրանից, ու որ շփում ենք էլ իրանք նտունն են գալիս, մենք իրան։ Մեր դժվարությունները նաև որ իրանք ախրվեց երեխա ունեին, կարելի դեմ շորերի բանի խնդիրի ունեին, ուտելիքի եսիմ, բայց ունենցալ, որ ամուսինը աշխատում էր, կինն էլ ամեն ինչ անում էր, որ կարողանային էլ հասցնեն ծերերի, ունեին մի կերպ պետությունը իրանց համար բան են արել, վերցրել են, բայց չկարողացան էլի ոնց են ասում, ապրեին, եսիմ վայելեին, նում են չէ աշխատում, ամուսինն էր դեմ ելի որտեղ խոպատաղներ այնքան որ գործ լինի աշխատեր, հետո ոնց որ այդ բաներ ոնց են ասում կամավորականի ելի շատ գործ արել էլի մեր տղերքի հետ, ինքն էլ իրա ներդրում ունի, ուզում եմ ասեմ ամեն ինչ արել են, որ պաշտպանեին էլի։ Երբ պատասխանը մեր մեջ կարծես արդեն որ երրորդ րոպեն է, փնտրում ենք եւ չենք գտնում, ես ակամայից ուզում եմ օգտագործել այս տաղավարում այն բանաձևերը, որը գոնե ինձ համար է հակաստրես եւ օգնում է ապրել, որպիսի կարողանանք օգնել։ Երեխաների շահը այո գերակա է եւ դա շատ փաստաթղթերում է ամրագրված, բայց իմ խոսքը հիշենք որիորդ անգամ, որ նրանք 9 ամիս շարունակ անուշադրության էին մատնված։ Եվ միջազգային փորձից մի կարևոր մեջբերում կան է, մի գուցե մեր հոգուն մի քիչ դարման կլինի, բայց ես անում եմ ուղեցույցի համար։ Մեզ կարելի է հարևան դրկից համարել կիպրացիներին, ովքեր նույն թշնամին ունեն եւ նույն ձեւ նրանց մայրաքաղաքի մեջ տեղով անցկացված է սահմանը եւ թշնամու դրոշը խփած է, եւ նրանք ասում են, նրանք չեն գրավել մեր հողերը, պարզապես մեր հայրենական հողերը օկուպացված են թշնամու կողմից։ Այսինքն, այո, Արցախը Հայաստան է եւ չի դադարում հայկական հող լինել, բայց օկուպացված է թշնամու կողմից, մի թշնամու, որին դեմքով ճանաչում են ամբողջ աշխարհում, եւ եթե ամբողջ աշխարհում կուզես մեկին վիրավորել, պետք է ասես, որ դու շատ նման ես
Թուրքի։ Հիմա միջազգային փորձը մեր երեխաներին անտեսել է, չենք անտեսել մենք, եւ երևի թե հենց այս հարթակից, որը որ շատ մեծ հարթակ է, պետք է բոլորին կոչանել, որ այս 6 երեխաները եւ 6-ը չէ 600 հազարը կարիք ունեն օգնության, իսկ մենք այն ձեռքերն ենք, որ կարող ենք տեղ հասցնել։ Իդեպ ինչպես է ապրում Ռուզիկը եւ ինչպես են այդ երեխաները այսօր իրենց օրերն անցկացնում, որտեղ մենք դեռ կլսենք, բայց դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անցնակացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Ծանոթ իրավիճակ, որում ապրում է Ռուդիկը 6 երեխաների եւ կնոջ հետ։ Արցախից բռնի տեղահանված հերթական ընտանիքի պատմությունը այսօր մեր ուշադրության կենտրոնում է։ Ռուդիկին օգնելու եւ նրա ընտանիքին աջակցելու համար դուք կարող եք օգտագործել մեր պաշտոնական կայքը, որտեղ ծանոթանալով պատմությանը կարող եք կատարել արցանց նվիրատվություն վստահել լինելով, որ ձեր ուղարկած յուրաքանչյուր լոման ծառայելու է նպատակին։ Կիսաբաց լուսամուտներ.com կամ կարող եք օգտագործել մեզ հետ կապ հաստատելու ուղիղ միջոցները հեռախոսի միջոցով +374 934939 3017։ Մենք հասանելի ենք Viber եւ WhatsApp հավելվածներում, չմոռանանք նաեւ Telegram-ը։ Ռուդիկ, որտեղ եք հիմա հաստատվել, ինչով եք զբաղվում, ինչպես է ապրում ձեր ընտանիքը։ Հիմա եկել եմ ստեղ արմավի այս հոկտեմբերյան, տուն եմ վարձել, շենքում, առաջի հարկում եմ, ձեր գործ եմ անում, էլի դենց բաղա, էլի ծառ էր, բան դենց։ Սա անմիջապես առաջին տունն է, որտեղ տեղափոխվել եք Արցախից հետո։ Չէ, եկել եմ առաջ Արարատ եմ եղել։ Քանի այդպիսի տուն եք փոխել։ Էս հա եկել եմ ստեղ։ Երկրորդն է։ Հա, դա պրոստը գոշ չէ եղել, այս փողերս է չեն ստել են, 40 պլուս էին տարես, նոյեմբեր, դեկտեմբեր բավշը չեմ ստացել։ Այնտեղ աշխատանքի հարցը չեք կարողացել։ Աշխատանք չէ եղել, բավշը, սաղերն է պարան։ Գյուղատնտեսական աշխատանքներ չէ եղել, որ կարող մասնակցել։ Գյուղապետն էլ եմ ասել, որ աշխատանք կլինի, կասեք։ Ինչ կարող եք անել, այ աշխատանքային ինչ հմտություններ ունեք, լավ կլինի ասել։ Բանը մեր բաղերը մեր ծառ եմ կարում ձևավորեմ ես իմինչ, դեն բաներ եմ անում։ Լավ, ինչպես է ձեր ընտանիքը հիմա օրվա հացի գումարը ձեռք բերում, եթե դուք նույնիսկ օգնությունները չեք ստանում։ Օգնությունը այն վերջում Արարատը վերջում տվել են մի քանի օր առաջ, տվել են, այդ էին օգտագործում, հիմա որ եկել ենք ստեղ սննդի քարտ են տվել հիմա, նոր, որ եկել եմ քարտ են տվել։ Մին շնչին 21,000 այն չա։ Այդ պահ օգտագործում ենք, հետ դրանով են գնում։ Մեկ էր ես հունվարին, որ գնացել եմ դիմում գեր, ասել եմ չի նստում էլի փողերը, սկսել այս կամաս-կամաս նստում արդեն։ Իսկ վերականգնել են նաև նախորդ ամիսների ձեր չստացածը, թե պարզապես խառնա նստում, մեր չես իմ անում։ Բավականին շատ մարդիկ կան, որոնք հոկտեմբեր, նոյեմբեր ամիսները չի նստել, նոյեմբեր, դեկտեմբեր ներողություն ամիսները չի նստել եւ նորից դիմել են սոցիալ նախարարություն, որպեսզի հիմա 50-50 նստումա 40+10-ը։ Իսկ այդ քարտերը ինչքան պետք է ստանաք, ժամկետ կա քարտերը։ Չի ասել եմ մարտը, դեմ եկել են բանում գրած, որ մինչեւ տարվա վերջ։ Մարտն ավարտվում է 6 ամիս է, էլի, հա։ Քարտը, քարտը, քարտը 3 ամիս կարամ օգտագործեմ։ Եվ վերջ։ Հա։ Մեկ անգամ եւս բարձրացնենք, դուք կարողանում եք այգիներ ձևավորել։ Հա։
Այո, որովհետև սա շատ կարևոր հմտություն, այգեգործությունն է, եւ իմ աչքով հայտարարություններ ընկել են, որտեղ բավականին լավ աշխատավարձով։ Իկին Մերաբյան, կարծես օրավաճառով հենց այդ աշխատանքն է Արմավերի մարզումն է անում։ Այդտեղ եմ աշխատում։ Արդեն այդ աշխատանքը կատարում ենք, շատ լավ, որտեղ մտածեցի միգուցե գտնեմ այդ հայտարարությունները եւ աշխատանքը ավել չի լինում։ Կարծես թե տեղափոխման հիմքն էլ է հենց դա եղել, որ ընդդեմ գտել են աշխատանքը։ Չեմ կարող չհացնել այդ սննդի քարտերը, այդ գումարը, որ այդ քարտի վրա կա, բավական է, որ գոնե մինիմալ սննդի կարիքը բավարարի ընտանիքը, թե շատ քիչ է։ Դե շունչը 21000 դրամ, չէ՞, ասես։ Այսինքն 21 անգամ 8 ենք հաշվում դա։ Հա։ 21 անգամ։ Դե մինիմալ, մինիմալ, ամենա 3 ամիս։ Չէ, դուք պետք է ոտքի կանգնեք։ Այդ այդ իսկապես շատ փոքրիկ օգնություն է։ Ձեր օրավարձով աշխատանքը լավ է, որ կա, բայց պետք է աշխատանք ստեղծել, որովհետև եթե դուք հիմա ձերքի նման հմտություն ունեք, դուք մեծ պահանջարկ շուկայում կունենաք։ Ես էլի պիտի վերադառնամ այդ հարցին։ Այդ ամբողջ գումարը 3 ամսվա համար է, թե ամեն ամիս տանում եք։ Ամեն ամիս բանը է։ Ամեն ամիս տանում եք, բայց ոչ բոլորն են դա ստանում, դա մարզերում է, մի քանի մարզնա տաուշնա։ Բայց բազմանդամ ընտանիք է եւ ընտանիքում 6 երեխա կա, եթե այդ օգնությունը չունի։ Որոնցից մեկը 1 տարեկան է, ինչն էլ ենթադրում եմ խանգարում է նաև մայր ծնողին աշխատելու հարցում։ Եթե այդ մինիմալն է չլինի, ես ուղղակի ոչ մի հնարավորություն չեմ գտնում, որ նույնիսկ ինչ որ մի առաջարկ անենք մարդուն օգնելու։ 6 երեխա կերակրելը ժողովուրդ թեշտ է։ Այո, իհարկե, այստեղ էլ կա նույն ընտանիքում մեծ, բավականին մեծ, շատ մեծ ընտանիքներ, որոնք այդ քարտերից չեն օգտվում։ Սա միայն մարզերում է, Մարմաբիրի մարզ, Տաուշի մարզ, մի քանի տեղ, մեկ էլ Գորիսում։ Այսքան այդ բոլորը չեն, բոլոր արցախցիներին չեն էլի տալիս այդ քարտը։ Մենակ մարզի։ Այստեղ բնակվողները չեն օգտվում։ Ոչ, այստեղ բնակվողները։ Շնչականչուր մարզին իր համար իր որոշումն է կայացրել, այո։ Դա ոչ թե Հայաստանի Հանրապետության ընդհանուր օրենքն է արցախցիներին, այլ մարզերը իրենք տեղում որոշում են կայացնում եւ այդպիսի ծրագիր են անցկացնում։ Ես գիտեմ, որ ընդհանուր օրենք է դա։ Դա միտված է, միտված է նրան, որպեսի ժողովուրդը գնա հարվարձաններ։ Այո, այդ համակյամանիտ։ Ոչ թե մնա մայրաքաղաքում։ Այո, հասկացա։ Տեսեք, մենք անընդհատ խոսում ենք անցածի, գնացածի ու փորձում հետևանքները մեզ հետ քարշ տանելով դրանց լուծումներ տալ, որքան դանդաղ առանց կոնկրետ քայլերի այնքան երկար է ու ցավոտ լինելու իրավիճակը։ Համախմբվել, բոլորն են կոչանում։ Քայլեր ձեռնարկել, բոլորն են կոչանում։ Քանի այդպիսի հայտարարությունից հետո մենք իրար վերջապես սկսեցինք սիրել ու սկսեցինք առնվազն հարգել մեկս մյուսի խոսքի իրավունքը եւ արժանապատիվ ապագա ունենալու իրավունքը։ Պատասխան չեմ սպասում, սպասում եմ ընդամենը այն, որ մեկս մյուսին կսկսի լսել առնվազն։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։